Բոլորն են այդ ինձ հարցնում։ Ինչի՞ դեռ պետք։ Իհարկե այս ընթացքում անընդհատ փորձում են քեզ մրոտել։ Ովքեր են մրոտում։ Այդ բոլոր ուժերը։ Ոչ, ոչ թե ծրագրեր, առաջին հերթին կադրեր։ Ոչ թե միայն երկիչ մրո, այլ Արսեն Գրիգորյանը, ով 30-ից ավել դպրոցներ է ստեղծել, որի մասին ոչ մեկ չգիտի։ Առաջին մեղավորը միշտ լինում է օրվա իշխանությունը։ Էդմոնի Մարուկյան նշեց իրեն գրեցի, որ ինքը հայտարարեց, որ միակ այլ ընտրանքն է ես եմ։ Ինքն էլ նույն ճանապարհով գնաց։ Չի նկասեք։ Վերջինը դեռ չի եղել։ Արցախի հարցի շուրջ համազգային համերաշխության հարթակի ստեղծում։ Իսրայելում Ամերիկայի դեսպանը երկար տարիներ հայ է եղել։ Եթե դու նման հայտարություն ես անում, դու պարտավոր ես պարզաբանումներ ներկայացնել, ոչ թե այնօր ես տեսա փողոցում շան հետ քայլում է։ Դու պարտավոր ես ինչ-որ պարզաբանումներ ներկայացնել։ Այո, նախկին արտգործ նախարարը։